Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանն այսօր խորհրդակցություն է անցկացել Կոտայքի մարզպետարանում։ Նախարարը տվել է մի շարք հանձնարարականներ, որոնք վերաբերել են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված քաղաքացիներին հաշվառելու, կացարանով, սննդով և առաջին անհրաժեշտության այլ պարագաներով ապահովելու գործընթացի անխոչընդոտ կազմակերպմանը։ Նախարարը նկատել է, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին կացարանով ապահովելու աշխատանքների առաջին փուլն ավարտված է և հիմա նույն ջանասիրությամբ պետք է լծվել երկրորդ փուլի աշխատանքներին, նրանց կարիքները գնահատելու և դրանք հոգալու գործին։ Կոտայքը հսկայական բեռ է վերցրել իր վրա։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ամենամեծ թվով քաղաքացիները տեղակայվել են հենց այս մարզում։ Պետք է նշեմ, որ Կոտայքը պատվով կատարում է իր աշխատանքը, բայց առաջիկայում դեռ շատ անելիք ունենք, ընդգծել է նախարարը։ Սանոսյանի խոսքով առաջիկա անելիքը պետք է լինի մարզում ազատ տների, բնակարանների գույքագրումը, որպեսզի հնարավոր լինի հյուրանոցներում, հյուրատներում տեղակայված քաղաքացիներին տեղափոխել հիմնական բնակության վայրեր։ Նախարարը հանձնարարել է առանձնատուկ հոգատարություն ցուցաբերել բռնի տեղահանվածներին, հատկապես հատուկ կարիք ունեցող անձանց երեխաներին։ Սանոսյանը Կոտայքի մարզպետի աշխատակազմի ևս հանձնարարել է բռնի տեղահանվածներին պատշաճ կերպով իրազեկել պետության կողմից տրամադրվող աջակցության բոլոր ծրագրերի մասին։ Կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյանը զեկուցել է սեպտեմբերի 25-ից մարզում կատարված աշխատանքները, տեղակայվածների թիվը։ Կոտայքի մարզում այս պահին տեղակայված է 22482 քաղաքացի, որոնցից 2576-ը հյուրանոցներում։ Կոտայքի մարզում այսօր առավոտյան դպրոց է գնացել 1763 երեխա։ Խորհրդակցությունից հետո նախարարն այցելել է Ծաղկաձորում տեղակայված բռնի տեղահանվածներին, լսել նրանց կարիքները, պատասխանել նրանց հուզող հարցերին։ Արցախի նկատմամբ ադրբեջանական վերջին հարձակումներից սպանվել է 18 քաղաքացիական անձ, այդ թվում 6 երեխա։ Ապացույց այն մասին, որ ադրբեջանական զինված ծառայողներն Արցախում 2023 թվականի սեպտեմբերի 19-ին զինված հարձակմանին ենթարկել նաև քաղաքացիական բնակավայրերը։ Այս մասին հայտնում է Թաթոյան հիմնադրամի տնօրեն Արման Թաթոյանը։ Այս տեսանյութը վերաբերում է Արցախի Չարեկտար գյուղին։ Տարբեր փոքր տեսանյութերի հավաքագրումով կարողացել ենք հիմնավորել, որ ադրբեջանական զինված ծառայողները կրակոցներ են արձակել քաղաքացիական տների ուղղությամբ, ակնհայտ իմանալով, որ գյուղերի ու քաղաքների տներում մնացել են խաղաղ բնակիչներ։ Պատահական չէ, որ Արցախի նկատմամբ ադրբեջանական վերջին հարձակումներից սպանվել է 18 քաղաքացիական անձ, այդ թվում 6 երեխա, նշված է տարածված հաղորդագրության մեջ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի թիմերը շարունակում են Լեռնային Ղարաբաղում մնացած մարդկանց որոնումները, այդ թվում տարեցների, հիվանների և հաշմանդամություն ունեցողների։ Անցած օրերին մեր այցելությունների ընթացքում բաժանեցինք սննդի և հիգենայի փաթեթներ։ Մեզ հաջողվեց նաև վերականգնել 3 հոգու ընտանեկան կապերը Հայաստանում իրենց հարազատների հետ։ Գրված է Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի X-ի էջում։ Հոկտեմբերի 7-ին Երևանում վայրեջք են կատարել Ռումինիայի մարդասիրական բեռով 2 ինքնաթիռ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց համար, հայտնում են Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունից։ Օդանավակայանում մարդասիրական բեռն ընդունել են Հայաստանում Ռումինիայի արտակարգ և լիազոր դեսպան Կորնել Յոնեսկուն և ներքին գործերի նախարարության գլխավոր քարտուղար Արա Ֆիդանյանը։ Մարդասիրական օգնությունը ներառում է առաջին անհրաժեշտության ապրանքներ, անկողնային պարագաներ, պարեն և այլն։ ՄԱԿ-ի առաքելությունը երկրորդ անգամ ժամանել է Լեռնային Ղարաբաղ, այս մասին հայտնում է ԱՊԱ-ն։ Առաքելության մանրամասները, ժամկետները և կազմը չի հաղորդվում։ Հիշեցնենք, որ առաքելության առաջին այցը քննադատվեց ուշացած լինելու պատճառով, մինչ նրանց այցը հայերն Արցախից արդեն իսկ բռնի տեղահանվել էին։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Միխայել Գալուզինը կարծիքի հայտնել, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտությունը վերջակետ դրված չէ։ Գալուզինն այս մասին ասել է RBK-ի հետ զրույցում, պատասխանելով հարցին, թե արդյոք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման որոշումից հետո Բաքվի և Երևանի միջև հակամարտությունում Լեռնային Ղարաբաղի շուրջ վերջակետ է դրված։ Արտաքին գործերի փոխարտգործնախարարը նախ նշել է, որ Լեռնային Ղարաբաղում սեպտեմբերի 20-ին ռազմական գործողությունների դադարեցումը ձեռք է բերվել ռուսական խաղապահ զորակազմի միջնորդությամբ։ Միևնույն ժամանակ Գալուզինի կարծիքով կոնֆլիկտային իրավիճակին դեռ վերջակետ դրված չէ, և այստեղ արդիականությունն է պահպանում Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների եռակողմ պայմանավորվածությունների համալիրը։ Խոսքը այնպիսի կարևորագույն բաղադրիչների շուրջ պայմանավորվածությունների ձեռբերման մասին է, ինչպիսիք են Հայաստանի և Ադրբեջանի միջև տրանսպորտային հաղորդակցությունների և տնտեսական կապերի ապաշրջափակումը, սահմանների սահմանազատման և սահմանագծման գործընթացը, խաղաղության պայմանագրի ստորագրումը և Ադրբեջանի ու Հայաստանի հասարակական գործիչների, փորձագիտական հանրությունների, խորհրդարանականների միջև շփումների հաստատումը։
Այս ամենը պետք է հանգեցնի կարգավորման փոխընդունելի պայմանների, որոնք ամրագրվելու են ապագա պայմանագրում։ Եվ Ռուսաստանը, որպես ազնիվ միջնորդ, որը գործընկերային և դաշնակցային հարաբերություններ ունի երկու երկրների հետ, կձգտի աջակցել, որպեսզի կայուն և հավասարակշռված պայմանավորվածություններ ձեռբերվեն երկու հարևանների միջև, նշել է Գալուզինը։ Նա ասել է, որ Ռուսաստանը, Եվրամիությունը և ԱՄՆ-ն կարող են համատեղ աշխատել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ միայն այն դեպքում, եթե արևմուտքը հաշվի առնի Մոսկվայի միջնորդությամբ ձեռբերված պայմանավորվածությունները։ Գալուզինի խոսքով կան խաղաղ կարգավորման ձևաչափեր, որոնք մշակվել են Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի միջև 2020 թվականի և դրան հաջորդող երկու տարիներին։ Եվրամիությունը ոչ այնքան մտահոգված է կարգավորման, որքան տարածաշրջանից Ռուսաստանին դուրս մղելով։ Եվ դրանում ես տեսնում եմ անհասանելիին հասնելու արևմտյան կուրսի մի մասը, այն, ինչ նրանք փորձում են անվանել Ռուսաստանի միջազգային մեկուսացում։ Սա նման կուրսի դրսևորումներից մեկն է, ասել է նա։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն Նիքսի իր միկրոբլոգում խորին ցավակցություն է հայտնել Աֆղանստանի ժողովրդին, որը տուժել է երկրի արևմտյան նահանգներում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի հետևանքով։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հույս է հայտնել, որ տուժածների ընտանիքներն ու հարազատները ուժ կունենան հաղթահարելու բնական աղետի պատճառած ողբերգությունը։ Աֆղանստանի արևմուտքում Հերատ նահանգում հոկտեմբերի 7-ին տեղի ունեցել 6.3 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ, որի հետևանքով վերջին տվյալներով տուժել է 2440 մարդ, մահացել է 2445-ը, ավերվել է 1983 շինություն։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության հակահետախուզության և քնչական գլխավոր վարչությունների ծառայողների իրականացրած համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների ու վարութային գործողությունների արդյունքում բացահայտվել է անօրինական միգրացիայի կազմակերպման հերթական դեպքը։ Մասնավորապես, իրականացված ապացուցողական և վարութային այլ գործողությունների արդյունքում պարզվել է, որ Երևան քաղաքի բնակիչ ԱՄՆ և Progressive Knowledge-ի սահմանափակ պատասխանատվության ընկերության տնօրեն ՌՄ-ն նախնական համաձայնությամբ խմբի կազմում շահադիտական նպատակով միմյանց գործողությունները փոխլրացնելով 2023 թվականի փետրվար-ապրիլ ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ԳՍ-ի և ՌՊ-ի անօրինական միգրացիան, այն է Ամերիկայի Միացյալ Նահանգներ վերջիններիս մուտքի և գտնվելու թույլտվություն ստանալը կազմակերպելու նպատակով նրանցից յուրաքանչյուրից պահանջել և ստացել են 15,000-ական ԱՄՆ դոլար գումար։ Այնուհետև Ամերիկայի Միացյալ Նահանգներ մուտքի և գտնվելու պատշաճ թույլտվություն ստանալու համար նախատեսված փաստաթղթերի փաթեթներում ներառել են իրավաբանական նշանակություն ունեցող փաստեր հավաստող և իրավունք վերապահող բովանդակությամբ կեղծ աշխատավայրի և աշխատավարձի չափի, ինչպես նաև ուսումնական հաստատություն ավարտելու և որակավորում ստանալու վերաբերյալ տեղեկանքներ, դիպլոմներ և վկայականներ, որոնք հանձնել են վերնշված անձանց, ովքեր իրենց հերթին դրանք ներկայացրել են Հայաստանի Հանրապետության տարածքում գործող իրավասու մարմին։ Նախաքննության ընթացքում խուզարկություններ են կատարվել ՌՄ-ի, ԱՄ-ի, ինչպես նաև վերջիններիս ծառայություններից օգտվող անձանց բնակության հասցեներում և տուրիստական կազմակերպություն հանդիսացող աշխատավայրում, որի արդյունքում հայտնաբերվել և վերցվել են կեղծ դիպլոմներ, աշխատավայրի և աշխատավարձի չափի, ինչպես նաև ուսումնական հաստատություն ավարտելու վերաբերյալ կեղծ տեղեկանքներ, բանկային շարժի վերաբերյալ քաղվածքներ, կնիքներ, համակարգիչներ, բջջային հեռախոսներ, ամուսնության և ծննդյան վկայականներ, կնիքված դատարկ հավաստագրեր, պատվոգրեր, անձնագրեր, որոնց ումարկա են եղել Շենգենյան համաձայնության երկրներ մուտքի արտոնագրեր, տարբեր անձանց վերաբերյալ բազմաթիվ փաստաթղթեր և հանցագործության կատարման համար նախատեսված այլ իրեր ու առարկաներ։ Ձերկբերված փաստական տվյալների հիման վրա քննիչի միջնորդությամբ հսկող դատախազի կողմից որոշումներ են կայացվել հանցավոր խմբի անդամներ ԱՄ-ի և ՌՄ-ի նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են քնչական անհրաժեշտ գործողություններ և օպերատիվ հետախուզական միջոցառումներ, դեպքի բոլոր հանգամանքները հանցավոր խմբում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը պարզելու և նրանց նկատմամբ քրեա իրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին արտերկիր մեկնելիս և վերադառնալիս զերծ մնալ անօրինական միգրացիայի գործընթացներում ներգրավվելուց, բացառել կեղծ փաստաթղթերի օգտագործումը և խոշոր գումարների տրամադրումը նշված գործընթացներն անօրինական եղանակով կազմակերպող անձանց։ Միաժամանակ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կոչ է անում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր տուժել են նշված խմբի գործողություններից, դիմել իրավապահ մարմիններին։ Ծանուցում. Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Israelum Hayastani Hanrapetutyan despanutyunə koch e anum Israelum gtnvogh Hayastani Hanrapetutyan khagakatsinerin zernpahmanal yerkri harafayin shorjaner aitselelut isk aynteg gtnvognerin anhapagh tegaphokhvel aveli apahov shorjaner khort hetrvum hnaravorutyan depkum mnal hyranosnerum kam bnakaranerum vorpesi otayin tagnapi depkum hnaravor lini 1 ropey intatskum hasnel apastaran apastaranum petk e mnal otayin tagnapi azdanashani avartits heto arnvazan 10 ropey. Մայր Հայաստան դաշինքը չի մասնակցելու Երևանի նոր ընտիր ավականու առաջին նիստին։ Այս մասին ասվում է Մայր Հայաստան դաշինքի տարածած հաղորդագրության մեջ։ Ոչ իշխանական դաշտում Երևանի քաղաքապետի միասնական թեկնածուի շուրջ կոնսենսուսի բացակայության պայմաններում Մայր Հայաստան դաշինքը, ինչպես նախապես հայտարարել էր, չի մասնակցելու հոկտեմբերի 10-ին կայանալիք Երևանի նոր ընտիր ավականու առաջին նիստին։ Դաշինքը կոչ է անում հակաիշխանական վարքագծի և հրոտորաբանության միջոցով քվեստացած և անցողիկ շեմը հաղթարած ոչ իշխանական մյուս ուժերին ևս բոյկոտել նիստը, այդպիսով բացառելով քաղաքացիական պայմանագրի վերարտադրությունը մայրաքաղաքում և նախադրյալներ ստեղծելով Երևանում նոր ընտրությունների անցկացման համար։ Ազգային առաջընթաց կուսակցությունը որոշումը չի փոխել և վերահաստատել է, որ հոկտեմբերի 10-ին կայանալիք Երևանի ավականու առաջին նիստին չեն մասնակցի։ Նշենք, որ Երևանի ավականին պատրաստվում է հոկտեմբերի 10-ի արտահերթ նիստին, որում պետք է քաղաքապետ ընտրվի։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 17-ին կայացած Երևանի ավականու անդամի ընտրությանը քաղաքապետի աթոռի համար պայքարող ուժերից որևէ մեկը չստացավ ձայների 50%-ը։ Ընտրությունների արդյունքում ավականի անցել 5 ուժ՝ քաղաքացիական պայմանագիր, ազգային առաջընթաց, հանրապետություն, հանրային ձայն կուսակցությունները և Մայր Հայաստան դաշինքը։ Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հոկտեմբերի 2-ից 9-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն։ Հայտնաբերվել է ճանապարհային երթևեկության կանոնների 193 խախտում, այդ թվում ոչ ստապ 1/4, սահմանված արագության գերազանցման 21, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 7, հեռախոսից օգտվելու 6 դեպք, 4 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի 17-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 10-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով, նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հոկտեմբերի 6-ից 9-ը ներքին գործերի նախարարության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 125 դեպք, որոնցից 7-ը նախկինում կատարած։ Հայտնաբերվել են 3 անետ կորած և 7 հետախուզվող։ Կամավոր ներկայացել է 2 հետախուզվող, գրանցվել են զենք զինամթեր կամավոր հանձման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է սպանության փորձի և մարմնական վնասված պատճառելու 2-ական, անձնական ունեցվածքի գողության, պետական ունեցվածքի գողության և վրայրդի 1-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 56 պատահար, 2 մարդ զոհվել է, 78-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հոկտեմբերի 7-ին կեսգիշերին ժամը 2:10-ին Կոտայքի մարզի Գետամեջ գյուղի վարչական տարածքում մոտոցիկլետը բախվել է քարերին, այնուհետև Toyota-ին։ 31-ամյա մոտոցիկլիստը և 37-ամյա ուղևորը մարմնական վնասվածներով տեղափոխվել են հիվանդանոց, կատարվում է քննություն։ Հոկտեմբերի 8-ին ժամը 18:30-ին Հրազդան քաղաքի Հայֆիդայինների և Շահումյան փողոցների խաչմերուկում իրար են բախվել Opel և Volkswagen մակնիշի ավտոմեքենաներ։ Volkswagen-ի 24-ամյա ուղևորը մարմնական վնասվածներով տեղափոխվել է հիվանդանոց, կատարվում է քննություն։ Հոկտեմբերի 8-ին ժամը 14:00-ին Աբովյան քաղաքի Հանրապետության և Օգոստոսի 23-ի փողոցների խաչմերուկում իրար են բախվել Elantra և Opel մակնիշի ավտոմեքենաներ։ Opel-ի 37-ամյա վարորդը մարմնական վնասվածներով տեղափոխվել է հիվանդանոց, կատարվում է քննություն։ Հոկտեմբերի 8-ին ժամը 17:20-ին Չարենցավան քաղաքի Չարենցի փողոցում Mercedes մագնիշի ավտոմեքենայի վարորդը վրայերթի է ենթարկել 64-ամյա կնոջ, որը մարմնական վնասվածներով տեղափոխվել է հիվանդանոց, կատարվում է քննություն։ Ոստիկանության Հրազդանի բաժնի ծառայողները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Արտավազ բնակավայրի 42-ամյա մի բնակիչ իր կողմից շահագործվող Կոմ-10 մագնիշի տրակտորով գյուղի վարչական տարածքից քանդելու և ապամոնտաժելու միջոցով փորձել է գողանալ վիոլա ջուրին պատկանող 11 մետր երկարության և 500 մմ տրամաչափի երկաթյա 10 խողովակ, որոնք Հրազդան քաղաքի մի բնակչի կողմից շահագործվող Կամազ մագնիշի ավտոկրուկի միջոցով բեռնել է Եղվարդ քաղաքի բնակչի կողմից շահագործվող Սկանիա մագնիշի թամբային քարշակի և կիսակցորդի մեջ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում 42-ամյա տղամարդը հայտնաբերվել և գողությունը կատարելու կասկածանքով ձերբակալվել է և տեղափոխվել ոստիկանության Հրազդանի բաժին։ Ավտոկռունկը, թամբային քարշակը և կիսակցորդը բեռնված վերոհիշյալ խողովակներով տեղափոխվել են ոստիկանության Հրազդանի բաժնի պահպանվող տարածք։
Կազմված փաստաթղթերը եւ 42-ամյա տղամարդը ներկայացվել են Կոտայքի մարզային քնչական վարչություն։ Հոկտեմբերի 5-ին ժամը 10-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոններ զանգարել Աբովյան քաղաքի բնակիչ 50-ամյա մի տղամարդ։ Նա հայտնել էր, թե իր տամբակում վիճաբանել է հարևանի հետ եւ երկաթով մարմնական վնասվածքի հասցրել նրան իր կնոջը հարվածելու համար։ Քիչ անց հաղորդում էր ստացվել նաև հիվանդանոցից. 36-ամյա հարևանը բուժօգնության էր տեղափոխվել կտրած ծակած վերքով։ Մեկնել էին ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողները։ Նույն օրը մարմնական վնասված պատճառելու կասկածանքով 50-ամյա տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել էր Կոտայքի բաժին։ Այստեղ նաև կինը հաղորդում էին տվել, որ Բաքում կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ հարևանը քարով հարվածել է կնոջ մեջքին, իսկ բահով ամուսնու մարմնի տարբեր հատվածներին, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Որից հետո էլ ամուսինը երկաթե խողովակով մի քանի անգամ հարվածել է հարևանին։ Դեպքի արդիվ Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվել էր քրեական վարույթ, որի շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տեղեկություններ են ստացվել, որ հարևանին մարմնական վնասվածքներ է պատճառել ոչ թե 50-ամյա տղամարդը, այլ նրա 19-ամյա որդին, ու ոչ թե խողովակով, այլ դանակով։ Հոկտեմբերի 6-ի առավոտյան ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողները որդուն ձերբակալել ու ներկայացրել են քնչական բաժին։ Այստեղ նա ներկայացրել է հանցագործության գործիք դանակը, որից հետո տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննությունը շարունակվում է։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ որպես անհետ կորած որոնվող Նորիկ Բեգունցը գտնվում է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոն ՓԱԿ բաժնետիրական ընկերությունում, որտեղ ընդունվել է ստացիոնար բուժման։ Ոստիկանության Կոտայքի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 20-ամյա Նորիկ Բեգունցը, որը հոկտեմբերի 4-ին դուրս է եկել Աբովյան քաղաքի բարեկամության փողոցի շենքերից մեկի բնակարանից և չի վերադարձել։ Նորիկ Բեգունցն ունի հաղորդակցվելու հետ խնդիրներ։ Հոկտեմբերի 8-ին ժամը 20:00-ին Եղվարդ քաղաքի Երևանյան և Շիրակի փողոցների խաչմերուկում իրար են բախվել Toyota և Honda Magnesi ավտոմեքենաներ։ Honda-ի վարորդը և 7-ամյա ուղևորը մարմնական վնասվածներով տեղափոխվել են, որտեղ վարորդը 68-ամյա Գուրգեն Մկրտչյանը մահացել է։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը ներկայացրել է կարմրուկով պայմանավորված իրավիճակ Հայաստանում։ Հոկտեմբերի 9-ի դրությամբ ընդհանուր լաբորատոր հաստատված դեպքերի թիվը 457 է, որից 317-ը երեխաներ են, 140-ը մեծահասակ, 1 քաղաքացի հոսպիտալացված է, 288 քաղաքացի դուրս է գրվել։ Փրկարար ծառայությունը հայտնում է, որ հիմնանորոգման աշխատանքներով պայմանավորված Ալավերդի Սանահին Սարահարթ ճանապարհահատվածին գործում են երթևեկության սահմանափակումներ։ M3 Հայաստանի Հանրապետության պետական սահման Մարգարա Վանաձոր Տաշիր, Հայաստանի Հանրապետության պետական սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի Պուշկինի Լեռնանցքի թունելի հիմնանորոգման նախագծային աշխատանքներով պայմանավորված ժամանակավորապես դադարեցվելու է ճանապարհային երթևեկությունը Պուշկինի Լեռնանցքի թունելով մինչև հոկտեմբերի 10-ը ժամը 22:00-ից մինչև առավոտյան 6:00։ Ստեփան Զմիդալ-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հանրապետության տարածքում հոկտեմբերի 3-ը 10-ի գիշերը և 11-ին առանձին շրջաններում 10-ի 3-ը շրջաններից գալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ։ Առանձին շրջաններում սպասվում է նաև մառախող, հոկտեմբերի 12-ից 14-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին արևմտյան 5-ից 10 մետր վարկյան, հոկտեմբերի 9-ին սպասվում է քամուշ գնացում 20-ից 25 մետր վարկյան, 10-ին 15-ից 18 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 10-ից 3-ը կնվազի 8-ից 10 աստիճանով։